այստեղ ավելացած արժեքի հարկից ազատումը, ըստ էության, ես մտածում եի, որ Եվրասիական տնտեսական միության շրջանակներում արդեն այդ հարցը լուծված է, այսինքն եթե մենք վերստին առանձին համաձայնագրով միջպետական վերադառնում ենք այդ հարցին, նշանակում է այնտեղ որևէ կասկածելի բան ունենք, թե մեկը մյուսի հետ առնչություն չունի, ես կուզենայի այդ մասն իմանալ։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Ոստանջան, ԵԱՏՄ-ի շրջանակներում ըստ էության հարկային և մաքսային քաղաքականության առումով մենք ունենք ունիֆիկացման կամ միասնականացման և հարմոնիզացիայի կամ ներդաշնակեցման գործառույթներ կամ սկզբունքներ։ Ունիֆիկացիայի կամ միասնականության սկզբունքի առումով գիտենք, որ մաքսային օրենսգիրքն է գործում, այսինքն ԵԱՏՄ-ը անդամ երկրների համար գործում է միասնական մեկ օրենսդրություն մաքսատուրքերի համար գծով։ Իսկ ներդաշնակեցման առումով, օրինակ, դերևս ամենավառապացույցը, որ ակցիզային հարկի դրույքաչափերի որոշակի հարմոնիզացիայի կամ ներդաշնակեցման համաձայնություններ կամ գործառույթներ կան երկրների միջև, իսկ ավելացված արժեքի հարկի հետ կապված, հարկման հետ կապված առանձնահատկությունները բացառապես վերապահված է ազգային օրենսդրություններին։ Հետևաբար ԵԱՏՄ-ի շրջանակներում միասնական օրենսդրությունը նման հարցերին չի առնչվում, թողել են երկրի օրենսդրությանը։